Բանվարդյանն օգտվում եմ իմ արտահերթ հարցի իրավունքից, վարման վարողի իրավունքով, նիստը։ Ես կուզենայի ձեզանից լսեցինք գնահատականներ, որոնք վերաբերվում էին ընտանիքի անդամին համար պաշտոն ստեղծելու, նրան պաշտոնի նշանակելու եւ այլն, դուք գնահատական տվեցիք, որ եթե ես համաձայնեմ, ուզում եմ նաեւ ձեր գնահատականը լսել ընտրակեղծարարության, ընտանիքի անդամին պաշտոնի նշանակման, մասնավորապես եղբորը հատուկ գործերով դեսպանի նշանակման, կոռուպցիայի դրսևորումների, երբ պաշտոնատար անձը մասնավորապես բարձրագույն պաշտոնյան երկրի գալիս է մի դրամական միջոցներով եւ հեռանում է հազարապատիկ ավելի շատ դրամական միջոցներով, խաղաղ ցուցարարներին քնած ժամանակ առավոտյան զենքի ուժով ցրելու, այնուհետեւ դիմահար կրակով որոշներին սպանելու վերաբերյալ, այս ամենի վերաբերյալ կուզենայի նաեւ ձեր գնահատականը լսել, եթե կարելի է։ Եթե այս ձեր բարձրաձայնած հարցերը առնչություն ունենային, իհարկե ես կկարողանայի այս կարճ ժամանակում պատասխանել, բայց եթե դուք որպես նիստը վարող թույլ տաք, ես 1 րոպեի սահմանափակումից ավելի երկար կարողանամ պատասխանել, ես սիրով կպատասխանեմ։ Հերթականությամբ, կարծում եմ ձեր նկարագրած երևույթներից եւ յուրաքանչյուրը որևէ մեկի համար ընդունելի չի կարող լինել։ Նույն հաջողությամբ կարծում եմ ծանոթների, բարեկամների, նաև ձեր իշխանության ժամանակ պաշտոնի նշանակելու երևույթները պետք է վստահեմ ձեզ համար անընդունելի լինեն։ Մի հետարքիր օրինակ բերեմ ձեր իշխանության ժամանակաշրջանի։ Պատկերացնում եք, իրավապահ բլոկի ամենապատասխանատու պաշտոնը, հատուկ քնչական ծառայությունը ունի պետ։ Եվ պատկերացրեք, այդ կառույցին զսպող, հակակշռող մյուս կառույցը, բարձրագույն դատական խորհուրդը, իդեպ երևի թե դուք էլ եք կողմ քվեարկի, ունի անդամ, որ այդ հատուկ քնչական ծառայության պետի, հիմա հակակոռուպցիոն կոմիտե է կոչվում, հարազատ եղբայրն է։ Սա իդեպ ձեր իշխանության ժանակ, բայց թույլ տվեք ես այս ժամանակը կարճ արձագանքեմ, հետո ավարտեք, որ արտոնություն չլինի, էլի գործընկերները ճիշտ կարողան գնահատել։ Ես լսեցի ձեր պատասխանը եւ բավարարված եմ ձեր պատասխանով։ Ես էլ թույլ տվեք, շարունակելով մեկ հետարքիր հանգամանք նշեմ, որ կարծում եմ հենց նաեւ դուք կարող եք այս հարցի վերաբերյալ, որը վերաբերում է տարածքային ամբողջականությանը, Հայաստանի Հանրապետության սրբազան արժեքին, հստակ արձանագրեք, որ դուք եւս կողմ եք այս արժեքը պաշտպանելու։ Եվ մի բան էլ առաջարկեմ, Հայաստանի Հանրապետությունում մեր 30 տարվա պատմության ընթացքում իհարկե լիքը խնդիրներ եղել են, մեծ փոքր միջին։ Իհարկե ես վստահ եմ, նաև դուք ձեր վերաբերմունքը մի օր կարտահայտեք նոյեմբերի 9-ի փաստաթղթին, 44 օրյա պատերազմին, բոլոր դերակատարներով հանդերձ, առանց ինչ-որ մի բան ստորադասելու։ Բայց ես իսկապես մի բան եմ ուզում խնդրել հենց այս ամբիոնից։ Եկեք մի բան անենք։ Երբ մենք խոսում ենք, օրինակ, Ադրբեջանի նախագահը, որ իր կնոջը նշանակում է պաշտոնի, ստեղծելով դրա համար պաշտոն, ձեռ առնելով ժողովրդավարական բոլոր արժեքները, մեր խնդիրները ինչքան էլ դրանք ունենանք, երբեք նույն հարթության մեջ չդնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդևանյան, ձեզ հարցերի համար այլևս ժամանակ չի մնացել, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Իսկ ես նաև կարող եմ ասել, որ Հայաստանի տարածքային ամբողջականության համար այս իշխանությունները եւ ժողովուրդը եւ բանակը իրենց ամենաթանկագինն են պատրաստ եղել եւ պատրաստ զոհաբերելու, եւ ես նույնպես, քանի որ ձեր հարցը հնչեց, այդ թվում։